Այսօր երեկոյան Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում պատմական հանդիպում է լինելու։ Անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ հայաստանյան խոտածածկի վրա անգլիական թիմ կխաղա։ Եվրոպա լիգայի որակավորման երրորդ փուլում Երևանի Փյունիկը կընդունի Անգլիայի Պրեմիեր լիգայի ավարտված մրցաշրջանում 7-րդ տեղը զբաղեցրած Վուլվերհեմփթոնին, որի կազմում հանդես են գալիս այնպիսի ֆուտբոլիստներ, ինչպիսիք են Եվրոպայի չեմպիոն Ռուի Պատրիսիոն, Ժոաո Մուտինյոն և այլ հայտնի անուններ։ Չնայած մրցակցի զորեղությանը, հայկական ակումբի գլխավոր մարզիչ Ալեքսանդր Տարխանովը երեք նախախաղային ասուլիսի ընթացքում կարծիք հայտնել, որ Փյունիկը կարող է հասնել հաջողության, եթե պաշտպանությունում ուշադիր խաղա, մրցակցին թույլ չտալով դրսևորվել։ Լավ ֆուտբոլիստներ ունեն, բայց աստղեր չեն, իրենց դեմ հնարավոր է խաղալ։ Տարխանովի խոսքով, կարգով ավելի բարձր թիմերի դեմ խաղերում կարևոր է ֆուտբոլիստներին հոգեբանորեն նախապատրաստել, որ չվախենան ու չընկճվեն, որովհետև բոլորը ֆուտբոլ խաղալ գիտեն, մենք էլ լավ գիտենք, իսկ հոգեբանական դրվագները կարող են կամ ճնշել, կամ ընդհակառակը բացել թիմին։ Հայկական ակումբի գլխավոր մարզչի գնահատմամբ իրենց ու մրցակցի խաղավոճերը համընկնում են, երկուսն էլ կոմբինացիոն ֆուտբոլ են փորձում խաղալ։ Հետաքրքիր է, ինչպես մենք կդրսևորենք իրենց ֆոնին։ Ըստ Արխանովի, Վուլվերհեմփթոնը ուժեղ է հատկապես հարձակման գծում։ Շատ լավ դիսպեչեր ունեն, Մոուտինյոն, լավ հարձակվող, Մեքսիկայի հավաքականի խաղացող Խիմենեսը, նրանց անգամ սանտիմետր չի կարելի տալ, որովհետև միանգամից ռեալիզացնում են պահերը։ Չնայած ֆուտբոլային աշխարհը դիմակայության ակնհայտ ֆավորիտ է համարում անգլիական ակումբին, Տարխանովը ընդգծում է. ֆավորիտներ չկան, ամեն ինչ խաղը ցույց կտա։ Վուլվերհեմփթոնը Երևան ժամանեց 3:00 PM. Ակումբի նախախաղային ասուլիսը տեղի էր ունեցել Անգլիայում, սակայն հայ լրագրողները նույնպես հնարավորություն ունեցան հարցեր ուղղելու պորտուգալացի մասնագետին Զվարթնոց օդանավակայանում։ Փյունիկի մրցակցի գլխավոր մարզչի խոսքով բարդ հանդիպում է լինելու։ Փյունիկը շատ լավ թիմ է, բարդ խաղ է լինելու, ուրախ ենք Հայաստանում լինելու համար։ Վուլֆսի մարզիչն ընդգծեց, Փյունիկի կազմում չի ցանկանում առանձնացնել ինչ-որ մեկին, հավելելով, որ կարևորը թիմային խաղն է։ Ֆուտբոլային մեկնաբան Սուրեն Բաղդասարյանը հետաքրքիր խաղի ակնկալիքներ ունի։ Նրա խոսքով այս հանդիպումը Փյունիկի համար սեփական ուժերը չափելու լավ հնարավորություն է։ Հիշելով Տարխանովի խոսքերը, Բաղդասարյանն ընդգծում է. հայկական ակումբը մրցակցին տարածություն չպիտի տա։ Վախենալու ոչինչ չկա, Փյունիկը պետք է համարձակ և անկաշկանդ խաղա, որովհետև իրեն որը մեկը չի մեղադրի, սա պարզապես շատ լավ հնարավորություն է։ Հանդիպումը կմեկնարկի ժամը 20-ին, բուկմեքերները դիմակայության ակնհայտ ֆավորիտ են համարում հյուրերին, իսկ Փյունիկի հաղթանակի գործակիցն անցնում է 14-ից։